Եվ ես շատ զարմացա, երբ որ, չգիտեմ, այդ падգամավորներից ով ա ասել, եթե չեն կարում վճարեն, թող ծախեն գնան։ Էդ ով ասես քեզ, արա որի պտի ծախեմ։ Չեմ անում, էդ ում եմ դիմում, էդ ով ասե։ Հարգելի падգամավոր ես, ինչ ես ծախեմ գնամ։ Դու պտի որոշես ես ինչ պտի անեմ, ծախեմ որտե գնամ, ապրեմ ինչ անեմ։ Գույ կարկը բարձրացնում են ու չեն հասկանում որ սոցիալական վիճակը մարդը հիմա բնիկ, չեմ ուզում բնիկ Երևանում գնամ։ Մարդը ապրում է իր համեստ կյանքով, որը ժառանգաբար եկել է պապիկից եւ ժառանգաբար դա պապենական հայրական տունն է եւ համեստ ապրում է իր համեստ աշխատավարձով։ Միջին աշխատավարձը հիմա 55000 է։ Չէ, 150000 պետական սեկտորում։ Պետական սեկտորում չի կարող լինի, որտեւ Էման կոնսերվատորիայում աշխատում է, դե ժամային բաները 55000 է ստանում։ Այդ ես ուզում եմ կրթության գիտության նախարարությանը այդ նախարարին ասեմ որ հասկանա 55000 դրամով իմ ընտանիքն է։ Ես է քաղաքացիական պայմանագրով աշխատում եմ, ոչ միտեղ գրանցված չեմ, որպես արտիստ, ոչ թատրոնում եմ, ոչ բան։ Մարդ եմ, բնակիչ եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, որը ապրում եմ։ Հիմա մեր տունը Տերյան 65-ը հիմա օրինակի համար եմ ասում, մայրս ապրում ընդ է Թոշակառուքին։ Հիմա որ 8 անգամ բարձրացնում եք, դուք իմ սոցիալական վիճակը, ես որպես իմ օրինակն եմ ասում, Երևանցի լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ ասում, բնիկ Երևանցին է, պապենը, չէ, մարդ, որը ապրում եմ եւ պապենական էս տունը կա։ Պապիկս է գաղտից եկել աստեղ, հայրս է, ես եմ ծնվել։ Հիմա ես այդ գույքարկը ինչ արեմ, որ 8 անգամ բարձրացնում եք, մի ամիս ես հաշշուտ եմ, լավ, այդ տարվա մեջ ես մուծում, այդ որ գալու է կանգնի չեմ անում, ինչ անհասկանալի գումար, դու իմ սոցիալական այդտեղ է հարցը, եթե իրանք ընկել են այդ ուզում են մեծահարուստներից, հարուստներից բանանեն, դա բան չունեմ ասելու, կա էլիտար թաղամասեր, որը հիմա սարկում են, թող հիմա այդ օրենքը հիմիկվանից մտնի։ Եթե ես, նայեք, ասեմ քեզ ջանս, եթե ես վճար ունակ եմ գնամ Հյուսիսային Պողոտայում, ճակերտների մեջ կոչված էլիտար կամ ինչ որ բան, բնակարան գնեմ, օրինակ քաղաքում $400,000 օրինակ եմ բերում, այսինքն ես վճար ունակ եմ, չէ՞ որ գույքարկը պետքա վճարեմ, երբ որ ես տալիս եմ $400,000 կամ $500,000, նույն Ամերիկայում, Beverly Hills-ում ապրում են այն մարդիկ, ովքեր վճար ունակ են, կամ եթե պապենական ժառանգել են, այսինքն այդ բիզնեսն է կամ ոնց են բանում, կարողանում են վճարեն։ Եվ այն հասարակ քաղաքացին չի կարա գնա որովիցե էլիտար թաղամասում տուն վերցնի, ապրի, ասի գիտես ինչ, ես չեմ վճարում։ Չէ, եթե դու առել ես, պետքա գույքարկը վճարես։ Ես ասում եմ, դեմ չեմ, բայց այս հապճե բանել ինչ որ բաները, ես չեմ հասկանում որ դա ճիշտ է։ Առաջին այդ հանրային քննարկումը պետքա լիներ, այսինքն հասկանային ինչ խմբակային մոտեցումներ տային։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում ենս կենտրոնանալ այդ բնիկի վրա, որտեվ ես էլ եմ կրկնում, ամեն մարդու ցանկությունն է իր սուբյեկտիվ կարծիքն է, եթե նա ցանկությունը հայտում վաճարի իր տունը առանց գույքարկ, նա կվաճարի, կգնա, հիմա կգնա գյուղում կապրի, կգնա արտում կապրի, կգնա չգիտեմ որ թաղամասում, դա իր որոշումն է, բայց երբ որ որոշվում է, որ գույքարկը պետք է բարձրացվի եւ պարտադրաբար ըստ գույքարկի պետք է գնա, ես դրան չեմ բանանում, արեք այն սանդղակային, ելեմ ասում, հասկացի սոցիալական վիճակը ինչքան է, ինքը վճարունակ, ինչքան կարող է ինքը տա այդ քառակուսի մետրի, բայց դու մի դիր այդ մի բանին, եթե չես կարում, ուրեմն պետք է ծախես գնաս։ Ես դրան շատ դեմ եմ ու այդ առաջինը դեմ եմ եղել բանին այդ, որ իմացա հանրային քննարկում չի եղել, լիքը բաներ, պետք է քննարկեն, հասկանային այդ խմբականակների բաժանվեր, երկար մտածելու բան է տալի, որտեվ մարդը, որը ապրում է, իսկապես չի ուզի իր ծննդավայրից, իր օրանից, որտեղ ինքը սկսել է իր պատմությունը կատարվի, մի օր է բան անենք, ասենք այս օպերայի շենքն է քանդենք, էլի օպերայի Արամ Խաչատրյան եւ օպերային թատրոնի շենքն է քանդենք, ինչ կա քանդենք, որտեվ բաները առել են այդ, ովքեր են, չեմ իմանում, նորակառույց սեփականատերերը, սեփականատերերը պետք է բանը քանդենք, եթե պետք է պահպանենք, ես չեմ ասում ապրենք, պահպանենք, որտեվ հիմա եթե ինձ Հայաստանում Երևանում ցույց տաք 100 տարվա շենք, հիմա շատ քիչ է, 1-2 հատ է մնացել, հետո ասում ենք մենք 2781 տարեկան Երևանը մեր չքնախ մայրաքաղաքը, մեր սիրելի, քանդենք, դենամ ուր եք հասնելու, այդ չարությունը շատ է, նեգատիվը արդեն 30 տարի է, ես արդեն հոգնել եմ, երթվում եմ, նայ Անուշ ջան, 30 տարի հոգնել եմ, 88-ից այդ շարժման մեջ մենք, ես 21 տարեկան եմ եղել, արդեն հոգնել եմ ամեն անգամ ինչ որ 30 տարի լսել, էսի վատա, էնի վատա, էսի վատա, այն նրա վաղտ վատեր, սրա վատ լավա, սև, սպիտակ, չոր, թաց, կանաչ, կապույտ, դեղին, կարմիր, եթե մենք ուզում ենք երկիր ստեղծենք, պետականությունը պահպանենք, պետքա գործով, պետքա մեկս մեկին հարգենք, առաջին հարգենք ու ներողամիտ լինենք, կարողանանք ասենք
ներեգություն, եթե սխալական ենք, ամեն մեկը սխալական ենք։ Երկու մասի է բանջարեց, թե մի դաշտանդ է, մի դաշտանդ է, երրորդ դաշտա, չորրորդ, հետո տենց պետականություն ենք ուզում ունենանք, Երևանն ենք ուզում սիրենք, գիմն ենք ուզում բանանենք, դրոշն ենք սիրում։ Բայց եթե ատելության մտնոլորտը մտա 4 կողմից թքում են իրար վրա, 4 կողմից, մեկը սրան ասում, նա նրան ասում, արա եղբայր հասկացանք, սխալական ենք, սխալներ գործել են, հիմա չեն գնալու, պատմությունով հետ ենք, որ ասենք սովետի ժամանակ, եթե պատմությունը հետ ենք, պետք է գնանք իմ ասենք կոմունիստների բաց սենց ա եղել, անցել է դա, գնացել է, գյուղացու վարկերը, հարկերը իջացրել, ջուրը գնում է մտնում է արաքսը, պրոստը առանց ոչ մի բան գնում է, ջրի գումարը իջացրեք, հարկերը սուբսիդավորում են, ինչ-որ բաներ են ասում, կոնսենսուս, տեսլական, աննախադեպ, ինչ-որ նոր բարեր ամտես, գժվել եմ արդ դրանց բարերից։ Երիտասար սերունդներին ասում են, եկեք ամուսնացեք, տուն եք բանանում։ Շատերին ես հարցրել եմ, ասում արդեն ես հրաժարվում եմ, չեմ կարում, տամ։ Բայց այդ ի՞նչ ֆինտյու ֆլյուշկեք են անում, այդ ի՞նչ բանկային մախինացիաներ են անում, արա։ Սա էս կորոնավիրուսային վիճակը, չեմ անում, գլոբալ աշխարհում լիքը բան փոխվելու է, սա փչացրեց ամեն ինչ, էլի։ Արվեստ, ես լուրջ արվեստի մասին եմ ասում, նույն դասական երաժշտության, նույն թատրոն ունի, կինոյի մեջ, հիմա բոլորի մեջ վախը մտած էս կորոնավիրուսից, որ հանգարց տեսա կվարակվի, սա շրջելու է, արդեն մտել է մեր իրականություն կյանք, որը էս վիրուսը հիմա բիոլոգիապես սարկած է, թե սարկած չի, ընդ է մեծ փողերը հետ է կախված, էս ոզերը, էս ոզի տղեկը, որ լիքը սաղ աշխարհից փողեր են տալի, ընդ է թվեր են ներկայացնում, փողերը մտնում, դուսա գալի, չեմ արում, ինչ էր անում, այսինքն հիմա գնում է դեպի online, գնում է դեպի դեգրադացում, որ արվեստի մարդիկ շփումը արդեն կտրվում է, հանդիսատեսի, այ հիմա մենք զրուցում ենք, չէ՞ դու գալու ես համերգի, ու կարող ես դու չգաս նայես online, online համերգը, լավ, հասկացանք, online համերգ եմ տալի, հետո ի՞նչ, էսի դեգրադացիա է ամբողջ աշխարհում, չգիտեմ, ինչքանով ինֆորմացիան ճիշտ էր, ասա Փարիզում արդեն այդ 5000 տեղանոց դալիչները եւ Իտալիայում ինչ-որ բացվում են, հիմա մեր մոտ երբ է բացվելու, երբ է մտնելու մշակույթային կյանքը, լուրջ մշակույթային կյանքի մասին ասում, չէ՞ բայց բացատրեն, հասկանու, շատ բան չեմ ասում, ի՞նչ անեմ, ասեք, չի կարելի հիմա ոչ մի տեղ ինչ-որ նվագել, երգել, արգելված է, երբ է միջև արգելված, երբ է լինելու, աշխարհը բացվում է, կամաց-կամաց էս կորոնավիրուսը, որը կա, բան չունեմ ասելու այդ վիրուսը, բայց այդ փուճիկացված, ուռացրած վիճակները, որ ա ու ա ի էս է, այդ սաղ շոուները ամբողջ աշխարհում, այդ պարզ է, որ սա վտանգը կա, էլի չեմ ասում, որ քրոնիկ պրոբլեմներ ունի, կա, ունեն տարիքային բանը, պետք է պայլա մեծ ասակտեն, բայց այս շոուն, որ սարկել է, շոուն պրծնում է արդեն աշխարհով մեկ, արդեն ընդ է թվերը լուրջ նստում են հաշիվների վրա, և ես YouTube-ում, ինտերնետում տեսա 11 թե 12 մեծ հարուստ, այսինքն ընտանիքներ, ինչ գումարներ են աշխատել այս կորոնավիրուսում, փաստը գրել էր, հենց ամերիկյան ինչ-որ բան էր գրել, որ սա մի 7 միլիարդ աշխատել կորոնավիրուսի վրա, նա 12 միլիարդ, բան 8 միլիարդ, ինչ-որ թվեր է, սաղ փողը հետ է, այս թղթի հետևից են ընկել, ցավը հետ է, այս թուղթը, քանի սանտիմետր է, այդ Վաշինգտոնի և տարբեր պրեզիդենտների, սաղ է թղթի հետևից են ընկել, ինչ են ուզում այդ թղթից, այդ թուղթն է չի հասկանում Իրանից ինչ են ուզում, ազնվությունը, խաբերությունը, ասում եմ, ես նեգատիվը շատ է, շատ է, ահավոր շատ է, ես էլ եմ ասում, մենք իրանք չունենք մեկս մյուսին ատելու, արա դու քո կապիկ չեք, արա, այ ֆեյքեր են ասում, հիմա ասել է ձեզ, այ փսլնկոտներ, արա, էլ բերանես չբացեմ, արա, ես ի՞նչ եք անում, արա, դու կառավարությունը մյդ վերանայ, այդ որ ասում են ազգային անվտանգության ծառայությունը, դու մյդ վերանայի, հասկանա, որ այդ լեքսիկոնը ու այդ հայերենը չի կարալնի, տեղում կարան բռնեն մյդ, հիմա ասել է մի բանը, որտեղ կոխեն այդ ֆեյք գրողների կամ դրանց գլավարը ովը, չեմ անում, դու դնեն, հացնեն, ի՞նչ են ընկել կապիկություններ անում, արա, դրանով ի՞նչ, ուզում եք ցույց տաք, որ դուք տղա եք, արա, հենց մենք լավ տղեկ ենք, փսլենք ոտ մյդ թքեն վրդ ընգնելու ես, արա, քի դու կարաս գաս, ինչ-որ մեկի դեմը տենց խոսաս, կամ քուցանողին թույլ կտաս, որ տենց մեկը անպատվի, կամ երեխա քուրա նայում, եկամ ժողովուրդ անայում, արա, ընկես սրբություններից եք խոսում, եկեղեցին մենք, Տեր Աստված, աղբեր, աղոթը մենք, մենք ես բանի համար, ես խեմ ես լեքսիկոնով խոսում, որտեվ իրանք են թույլ տվել, իրանք են այդ ծեփելը, մեփելը, բան անելը, իրանք են թույլ տալ, ես կյանքում սեն չէի խոսա, ես ներմայնությունից իմ վրտով մունքից եմ ասում, կյանքում չէի ասի, Անուշ ջան, դրա համար այդ Երևան սիրելու մասին, որ ասեցիր, այդ Երևանը սիրել, կարևորը քեզ Երևանը քեզ ինչքան է սիրում,